Ուրախ եմ ես հանդիպման համար, նաև առիթե հերախտագիտության խոսքեր հղել ձեզ, Մեքսիկայի սենատում ձեր քաղաքական դիրքորոշման, հատկապես հայոց ցեղասպանության ճանաչման աջակցության համար, մեզ համար շատ մեծ նշանակություն ունի, որ իսկապես դուք այդ քայլը արել եք։ Դա մեր հայ ժողովրդի պատմության ամենացավոտ էջն է եղել, մեկ անգամ էլ ձեր շնորհակալություն նաև այսօրվա մեր իրավիճակի հետ կապված աջակցության համար, խոսքը վերաբերում է Լեռնային Ղարաբաղին, և անցյալ տարվա սեպտեմբերին Ադրբեջանի կողմից Հայաստանի նկատմամբ իրականացած ագրեսիան։ Բարի գալուստ Հայաստան, ուրախ կլինենք շատ ավելի անգամներ ձեզ տեսնել այստեղ։ Muchas gracias. Շատ շնորհակալություն։ Հայոց ցեղասպանության հարցը առաջին հերթին մարդու իրավունքների պահպանման հարց է, և մենք սկսեցինք այդ աշխատանքները իրականացնել, որպեսզի Հանրապետության Սենատը ճանաչի հայոց ցեղասպանությունը։ Սենատորները շատ լավ գիտակցում են, որ այն թեմաները, որոնք վերաբերվում են մարդու իրավունքների խախտմանը, պետք է մշտապես տեսանելի լինեն, որպեսզի նման վճռագործությունները չկրկնվեն։ Եվ մնում է, որ Մեքսիկայի կառավարությունն է ճանաչի այդ փաստը։ También lo reconozca